Ուրեմն փորձաքննությունը, եթե նշանակված է զենք զինամթերքին, ինչ պարզելու համար, որ դրանք զենքեր են, անծուխ վառոդ են կամ չգիտեմ ինչ է, թե պարզելու համար, որ ինչպես նշեց, այս գործի ամբողջ տիրույթում ինչ փորձաքննություն, փորձաքննությունը ինչ նպատակի է ծառայել, ինչ է փորձել պարզել այդ զենքերը ուսումնասիրելով, այդքան երկար տեքստերը ասելով սա է, նա է, այդ բոլորը կա արձանագրված թղթերում, դրա կարիքը կա, չկա փորձաքննություն անելու։ Երկրորդ բանը, շատ վտանգավոր բան է տեղի ունենում, եւ ես մեկ տարի է սրա մասին խոսում ենք։ Ինչպես մեղադրանքն է լղոզված, համընդհանուր դարձրած, այդպես էլ սպասվելիք եզրակացությունը։ Անընդհատ ասում ենք մտնենք ապացույցների փուլ, ապացույցների ժամանակ կտեսնեք ինչ է լինելու։ Հիմա սա էլ ենք անցնելու, ասենք սպասենք եզրակացություն ինչ է լինելու։ Մտել ենք ապացույցների փուլ, դուք հատիկ-հատիկ պարտավոր են ապացուցել։ Յուրաքանչյուրը ինչ կապ ունի այդ գործի հետ։ Չի կարելի, մեզ մի մոլորեցրեք, խնդրում եմ, ավելի ճիշտ մի կարծեք, որ մոլորեցնում եք։ Հասուն մարդիկ ենք, մեծ մարդիկ ենք մենք։ Չի կարելի այսպես վարվել։ Մեղադրանքը լղոզված ներկայացվելը, ամբողջությամբ լղոզված, անհասկանալի ով ինչի համար է մեղադրվում, չկա ոչ մի բան։ Նույնն էլ եզրակացությունը։ Ինչ հասկացա, այս ապացույցները ասել պարոն Սարգսյան, ինչին էր պետք։ Ինչի էր պետք։ Մեղադրականի ժամանակ ասեցինք, փաստեք ինչը, յուրաքանչյուրինը, հետո ասեցիք։ Հիմա էլ եկել ենք ասում ենք, եկել մտել ենք ապացույցների փուլ, դե հիմա սա փաստեք։ Չէ, հիմա էլ եզրակացության ժամանակ անենք։ Չի լինելու այդպես։ Հիմա ես կարծում եմ, որ հարց առաջին, ցույց տվեք, թե ինչպես են այս զենք զինամթերք կոչվածը չակերտավոր առնչվում ամբողջ պրոցեսի հետ, որտեղ էր նախատեսված դրանք օգտագործել եւ ովքեր պիտի օգտագործեն կամ ով, առաջին հարց։ Երկրորդ, այս փորձաքննություն նշանակվածը ինչ պարզեց, պարզեց, որ դրանք զենք են, պարզեց, որ դրանք փամփուշտ են, անծուխ վառոդ են, հա, այդպես էր անունը, չգիտեմ ինչ է, դա փաստեց։ Եւ երրորդը, ոչ, ինչպես մեղադրանքը դրվել է մեկ տարի շարունակ, մենք չենք կարողանում ճեղքել այդ ահանգը, ասել, որ չէ, այսպես լղոզված չի կարելի, այդպես էլ եզրակացության չպիտի գնան, եզրակացության պիտի հասնենք ապացույցները մաքրված կամ ավելացված տեսքով, ընդհանուր ոչ մի բան, իմ կարծիքը դա է, եւ ես պնդում եմ, որ հիմա իրենք պատասխանեն դա։ Մեղադրողները լսեցին։